Որտեղից եք, ինչ սպասելիքներ ունեք։ Մենք Ստեփանավանից ենք եկել, ուզում ենք փոփոխություններ լինի ու իմ գալու միակ նպատակն եղել այն, որ մենք գիտենք նախ դատավորը ինչ որոշում պետք է կայացնի, արդեն մոտավորապես գլխենք, բայց ես մենակ մի բան եմ ուզում խնդրեմ դատավորից, որ որոշումը կայացնելը, քանի որ Կարապետյան Սամվելին Ադրբեջան Հանրապետությունը հետախուզման մեջ էր, չկարողացան բռնել։ Եվ այս մարդիկ այսօր կատարում են Ալիևի պահանջները Կարապետյան Սամվելին դատելու։ Մենակ որոշումը թող մեր դատավորը կանգնի ադրբեջանական լեզվով անի։ Իմ խնդրանքը մենակ դա է, որ նա հայերեն հանկարծ որոշում չկատարի այն մարդու նկատմամբ, ով որ հետախուզման մեջ է Ադրբեջանի կողմից։ Այսքանը։ Լավ, ինչ եք կարծում, կհաջողվի այնուամենայնիվ հասնել իրավական գործընթացներով արդարության։ Չէ, մենք արդարություն չունենք այսօր։ Այս համակարգում արդարություն չկա։ Արվում է պահանջներ, խուսափում են անմիջապես պատասխանատվությունից, արդարությունից խուսափում են, եղբայր։ Շնորհակալություն։